Ճիշտն ասած, ես ամենևին էլ հիացած չեմ ազգային ժողովի պատգամավորներից ոմանց կամ պաշտոնավոր մարդկանցից ոմանց մտքի չկունությամբ եւ կամ նրանց գործնեությամբ։ Չէ, բայց նայն է, որ առաջ է եկել մի շերտ, թե այնտեղ, որոնք բարի բույնի իմաստով անգրագետ են, հայրենիք չեն սիրում, շահախնդիր են, մորթապաշտ են, բայց այդ անգրագիտության մակարդակը եւ զբաղեցրած իրենց դիրքը երբեմն հակամիտ հետաքրքիր, հետաքրքիրն իհարկե ճակերտավոր երևույթներ է ծնում նրանց այս կամ այն ժողովրդը կասեր բոցերով, երբ որ անգրագետ եւ ցիցաղելության աստիճան իմաստաբանում են, բաներ են ասում, որ ինձ խելքից դուրս է, բաներ են ասում, որոնք ճշմարիտ չեն եւ այլ։ Ինչու այսպես սկսեցի այսօրվա մեր հանդիպումը հարգելու հյուրընկալներ։ Բանն այն է, որ լրագրողներն իրենց հերթին, իդեպ նրանք ի վերջո կոչված են հայոց հրապարախոսական միտքը բարձր մակարդակի վրա պահելու, գրագետ խոսելու համար, բայց այնուտես որ նրանք էլ իրենց հերթին աղավաղում, չարախնդում, երբեմն միտումնավոր այպանում են սրան կամ նրան, միայն թե սենսացիա լինի։ Ահավասիկ վերջերս տեղ ունեցավ մի դեպք, որը ցնցեց ոչ միայն հայոց աշխարհի համացանցը, ցնցեց բառը իհարկե շատ բանով եմ ասում, չափազանցրած, որովհետև ինքը համացանցը սիրում է այդպես ինքն իրեն ցնցել, այլև ցնցեց նաև Ադրբեջանի քաղաքական գործիչներին, որոնք հորթի ուրախություն ապրեցին այն բանով, որ Հերմինե Նաղդալյանը իբրև թե ասել է, որ մենք օկուպացրել ենք Ադրբեջանի հողեր։ Կանխավ ասեմ, որ ես տիկին Նաղդալյանով էլ շատ հիացած չեմ, իհարկե դա նրա համար միևնույն է, սակայն ճշմարտությունը պահանջում է ասել, որ այն ցեխը, այն մուրը, այն այպանանքը, որ լցվեց այդ տիկնոջ վրա, ամենևին էլ տեղին չէր։ Շատ շատերը գիտեմ, ամիջապես կասեմ, թե հաջողախոսություն է, թե ծախված հոգի եւ այլն, մանավանդ կրկնում եմ, մեր համացանցում ամեն ինչի ընդունակ մարդիկ կան, կարծես թե ընկած զուտ այն բանն են հետևում, թե ով հանկարծ մեկին ի պաշտպանություն մի բան կասի, մեկի հասցեին, եթե նա պաշտոնավոր է, հանկարծ պաշտպանության տակ կառնի, կսկսեն ուղղակի քարկոցել, դարձնել ազգի դավաճան։ Ես չեմ վախենում նման պիտակներից, որովհետև նրանք, ովքեր ընդունակ են նման բաները, շատ ավելի ցածր են, քան նրանք, ովքեր ի վերջո հասկանում են ճշմարտությունը։ Իսկ Հերմինե Նաղդալյանի առումով ես պետք է ասեմ, որ այդ տիկինը, հարգելի բարեկամներ, ուրախալի լսեք, իրապես խոսել է միմիայն մադրիդյան այդ տխրահրճակ սկզբունքների մասին։ Նրան հարցրել են, թե դուք 11 թվականին, շեշտում եմ, 11 թվականին տեղյակ էիք, որ 5 տարածքը Հայաստանը պատրաստ է հանձնել, եւ նա պատասխանել է զուտ ելնելով այդ մադրիդյան սկզբունքների հաշվարկից, կարծեք թե, որ ասում է, օրինակ պետք է, ես ուզում եմ ուղղակի ընթերցել ձեր համար ճշգրիտ նրա խոսքը, օրինակ պետք է երկրորդ անգամ հանրակրվե անցկացվի, ասում է նա, այսինքն ըստ այդ մադրիդյան սկզբունքների, օրինակ պետք է երկրորդ անգամ հանրակրվե անցկացվի, երբ Ղարաբաղի ժողովուրդը մեկ անգամ արդեն իր խոսքն ասել է։ Ճիշտ է ասում, եթե մեկ անգամ Ղարաբաղի ժողովուրդը իր խոսքն ասել է, ինչու պետք է եւս մեկ անգամ հանրակրվեի խոսք ասի։ Շարունակենք։ Բայց եւ այնպես մենք ասում ենք, որ գնում ենք փոխզիջման, այսինքն մենք ասում ենք, որ գնում ենք փոխզիջման այդ մադրության սկզբունքներով, եթե իհարկե դա որտեգրեինք։ Պնդմանը դրանից հետո, թե փոխզիջումը 5 տարածքներ հանձնելն է, Նաղդալյանն ասել է, մեր փոխզիջումը ոչ թե 5 գրավյալ տարածքներն են, այլ մադրիդյան սկզբունքների ամբողջական համալիրը, որտեղ մենք ներկայացնում ենք ինքնիշխան պետության համար պայքարող այդ երկրի շահերը։ Դրա համար մենք ընդունում ենք, որ երբ կլինի, շեշտում եմ, երբ որ կլինի հանրակրվե ըստ այդ սկզբունքների, կընդունվի կարգավիճակի մասին որոշում, աշխարհը կընդունի լղը անկախությունը, մենք այն հողերը, որոնց վրա այդ իրավունքը ունենք, դարձյալ շեշտում եմ, նա ասում է մադրիդյան սկզբունքներից ելնելով, այդ հողերը մենք չենք ուզում, բացատրեմ այդ ճակերտավոր հասկացողների համար, մադրիդյան սկզբունքներով փաստորեն Հայաստանը գտնում էր, որ նախ պետք է ճանաչվի Լեռնային Ղարաբաղի անկախությունը այն տարածքների վերադարձմամբ Ադրբեջանի կողմից, որոնք այսօր օկուպացված են, գետաշեն
Շահումյան եւ այլն։ Այսինքն նախ Լեռնային Ղարաբաղի սահմանները պետք է շտվեն նախկինի չափերով, որը որ կար։ Եվ անկախություն հրճակվի։ Լրիվ իրավաբանորեն Արցախը լինի անկախ պետություն այդ Չարաբաստիկ Ադրբեջանից, ապա եւ նոր կարող է խոս գնալ այն զոնաների մասին, որոնք իբրև թե օկուպացված են, այդպես են ասում ադրբեջանցիները, իսկ մենք ասում ենք, որ դրանք այն տարածքներն են, որ մենք գրավել ենք մեր անվտանգության համար, մեր հաղթական զենքով, մեր արյամբ, մեր հերոսությամբ, մեր խիզախ զինվորների ջանքերով։ Ինչ պատվան է ասել Նաղդալյանը։ Բացատրել է ուղղակի մադրիդյան սկզբունքները, բայց վերցնելով մի հատված նրա այդ համատեքստից, մեր վայ լրագրողներից ոմանք այնպիսի աղմուկ բարձրացրեցին, որ կրկնում եմ, Ադրբեջանը կրկին ու կրկին հորթու ուրախություն ապրեց, հարցը հարցնելով միջազգային ատյաններ, թե տեսեք, նույնիսկ այդ բարձր պաշտոնյատիկինը ասում է, որ իրենք օկուպանտներ են, օկուպացրել են եւ հետ պետք է տան իրենց հողերը։ Հարգելի բարեկամներ, նման ձեռագրով, նման ապրելավոճով, նման աշխատելավոճով մենք հեռուն չենք գնա։ Մենք ինքներս մեզ խանգարում ենք մեր հարթ ընթացքին։ Մենք ինքներս մեզ մեր մեջ ճշնամիներ ենք որոնում։ Սա 37 թվի նախադրյալներ են։ Բավական է մենք մարդկանց վերցնենք ու դատապետենք, հայտարար կանենք, վիրավորենք եւ վերջապես ասենք մի բան, որը նա չի ասել։ Գիտեք, շատ հեշտ է, ես որպես դրա մասնագետ, որպես լրագրող, որ գրեթե 40 տարվա եւ ավելի ստաժ ունեմ լրագրության ասպարեզում, շատ լավ գիտեմ խոսքի գինը։ Երբ որ մի մարդ ասում է, թե ես քո մորը հավանում եմ, նա հրաշալի կին է, վերցնում է միայն այն հատվածը, որ ասում է ես քո մորը, եւ գնում ասում են, գիտեք, քեզ քո մորը հայհոյել է, այդպես չի կարելի։ Սա սիմլոկորություն է, թող ներվի, բայց ես ստիպված եմ այդ բառն ասել։ Գոյություն սոֆեստություն հասկացողությունը, դա հայերեն եթե թարգմանել ունենք, կոչում իմաստակ, իմաստակաբանություն։ Գիտեք սոֆեստներն ինչ էին անում։ Դրամաբանով են հարցեր էին առաջ քաշում, ասում, որը թվում էր թե ճիշտ է, բայց դրամաբանական այդտեղ խոշոր սխալ էր տեղ ունենում։ Օրինակ համար սոֆեստներն ասում են, թե գողը չի ուզում որը վատ բան ձեռք բերել, լավ բանի ձեռք բերումը լավ գործ է, ուստի գողը լավն է, գողությունը լավ բան է։ Հիմա եթե այսպես հատված առ հատված սկսենք վերլուծել այդ դրամաբանությունը, նույն դրամաբանությամբ կարող ենք գտնել անտեղի կող, անտեղի կերպով քննադատված, ցեխնետված թողներվի նաև այդ բռի համար, մի խոսքով մրոտված մարդկանց, որոնք ամենևին էլ դրան արժանի չեն եղել։ Ես չեմ կարծում, թե Հերմինե Նաղդալյանը իմ պաշտպանության կարիք ունի։ Պարզապես ցավ եմ ապրում, որ հաճախ նմանօրինակ օրինակները հասարակ մարդիկ, թույլ տվեք այդպես ասել, շարքային քաղաքացիները, որոնք իրապես իրավամբ դժգոհ են սոցիալական վիճակից, իդեմս այդ ղեկավարների հանկարծ, երբ որ տեսնում են նրանք քննադատվում են, պակաս հորթի հրճվանք էլ նրանք չեն ապրում, եւ սկսում ենք ինքնաքննադատության, ինքնաձախկումի մի երկար շղթա։ Ուրեմն ես ցանկանում եմ դրամաբանության մասին, որ խոս գնաց, ասել նաև հետևյալը։ Այսօր բազմաթիվ հասարակական կազմակերպություններ կան, որոնք սնվում են գրանտներով եւ եվրոպական գրանտերով։ Ահա այդպիսիները սկսում են արդեն ռուսատյաց քաղաքականություն վարել, ներքին դժգոհություններ բերել, աղանդավորություն սերմանել մեզանում, առանց անել այս փոքր երկրում, արդեն էլ տեղ չկա այդ աղանդավորներին, այդ բամբասանքին, այդ չարություններին, եւ մարդը կարող է տարիներով պատիվ հետ գցել մեկ անզգույշ խոսքի, կամ ուղղակի նրան չսիրելով դարձնեն, հավասարացնեն նրա հեղինակությունը գետնին։ Հիմա դրամաբանության մասին խոսելով, ես ուզում եմ ասել, որ այդ գրանտակեր որոշ գործիչներ նաև գնում են սեմինարների, նաև շատ լավ գիտեն խոսքի ուժը եւ այն ոլորաններն ու ճարպուկությունները, որով կարելի է շարքային քաղաքացիներին համոզել կամ պարակտում մցնել նրանց մեջ։ Այսինքն մի փաստի վրա դուք տեսնում եք, դրամաբանական խնդիրը լուծելով երկու հակամիտ հետաքրքիր պատկեր ենք ստանում։ Ուշադիր պետք է կարդալ ամեն ինչ եւ ուշադիր ընկալել բոլոր այն փաստերը, որոնք մեզ հրամցվում են համացանցի կողմից։ Դուք պատկերացնում եք, ես կարդում եմ այս լուրերը, կարդում եմ համացանցը, եւ ինձ թվում է, թե ոմանք ուղղակի աշխատում են Բաքվի համար։ Ուղղակի Բաքվի համար։ Մեկ էլ կգրեն, մեր ձեռքերում կա այսպիսի զինատեսակներ,
Ահա այսպիսի ուրեմն մահաբեր զինատեսակը մենք մտածրինք սահմանի այսին շկետին։ Եղբայր, դուք հակահետախուզություն եք թե հայ մարդ։ Չեմ հասկանում, ինչպես կարելի է նման գաղտնիքները, եթե իհարկե դա այդպես է, բացահայտ ասել եւ ի լուրջ ճշնամու նաեւ։ Զարմանալիորեն այս մտնոլորտը ազդում է գրեթե բոլորիս վրա, նույնիսկ գիտակից մարդկանց վրա։ Կոմանդոսին, որը մեր Շուշիի գիտեք հերոսն է, ես անչափ հարգում եմ, մենք մտերիմներ ենք, բայց ես զարմացա նրա այսպես ասած միամիտ քայլի վրա, երբ որ նա հայտարարեց, թե մենք հայերը ստիրապետում ենք միջուկային զենքի։ Եթե մենք իսկապես տիրապետում ենք այդ զենքին, ինչպես ասում են կեղտոտ ատոմային ռումբ, ապա դա պետ չի ասել բարձրաձայն։ Եթե մենք չենք տիրապետում այդ զենքին, ապա ստացվում է, որ գլուխ ենք գովում, դարձյալ մեզ սազական բան չի։ Ինչ տվեց դա մեզ? Դա տվեց այն, որ Հրանտ Բագրատյանը իր հերթին ազգային ժողովի բարձրամբիոնից նույն բանը հայտարարեց եւ դարձյալ մեր ողերիմ ճշտամիները մատի փաթաթան արած մինչեւ մագատե արդեն դիմել են, որ հայերը աշխատում են մուջիկային զենքի արտադրության վրա։ Եթե դրա հետևանքները պատկերացնելու լինենք, մեզ համար լավ է, լավ արդյունք է։ Միթե մենք մոռացել ենք, թե Իրաքի նկատմամբ նման կասկածանքը ինչ բերեց Իրաքյան ժողովուրդների գլխին, Ամերիկայի միացյալ նահանգները ավերեց այդ երկիրը։ Միթե մոռացել ենք, որ նույն կասկածանքով ինչ պատժամիջոցների, միջազգային ինչպիսի պատժամիջոցների արժանացավ մեր հարևան Պարսկաստանը։ Այս փոքր երկրից ինչ եք ուզում, ինչպես կարելի է նման հայտարարություն անել, եւ այսօր արդեն Աստված մի արասե, ինչ գիտես, մի օր կարող է մի հազար ժողով կան ստուգել, թե գիտեք, դուք ունեք այդ հնարավորությունը, ուրեմն փակում եք ձեր ատոմակայանը։ Պետք է զգուշ լինել, հարգելի բարեկամներ, սա վախից չեմ ասում, ոչ է զգուշավորությունից, այլ այն հրամայական օրենքից, որ մենք ձեզ հետ պարտավոր ենք մանավանդ այս պայմաններում, եւ ամեն վարկյան մենք ի վերջո դա էլ մարդկային է, վատ լուրերի ենք սպասում, թե ուր որ է նորից կարող է վերսկսվել պատերազմը, նման ձևով միմյանց հետ վարվելով, միմյանց այպանելով, միմյանց ոտքցելով, խայտարակելով, նաև այդպիսի միամիտ արտահայտություններ անելով հերուն չեն գնա, դա մենք ինքներս մեզ ենք վնասում։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։